քանի օր առաջ Նուբարաշեն քրեակատաղական հիմնարկից կալանավոր են տեղափոխել քաղաքացիական հիվանդանոց, որին ըստ մեր տեղեկությունների դանակահարել են եւ ծեծել են քրեակատաղական հիմնարկում։ Եվ այս պատճառով է նաեւ, որ կալանավորը չի մասնակցել իր գործով դատական նիստին։ Արդարադատության նախարարությունից որևէ հիմնավոր պարզաբանումներ չեն հնչել այս կապակցությամբ, եւ մենք նույնիսկ գիտենք, որ այս պահին իրավապանները շատ ակտիվ զբաղվում են այս հարցով, բայց իրավապահ համակարգից եւս պարզաբանումներ չեն հնչել այս կապակցությամբ։ Հիմնական հիմնավորումը այն է, որ այս կալանավորը խցում ընկել է, բայց թույլ տվեք, որ ես չհավատամ դրան, քանի որ նույնիսկ լուրջ հիվանդությունների դեպքում մենք 1000 զանգ պիտի անենք, 1000 միջոց պիտի գտնենք, որպեսզի կալանավորին կամ դատապարտյալին տեղափոխեն քաղաքացիական հիվանդանոց։ Եվ ասել, թե կալանավորը խցում ընկել է եւ նրան տեղափոխել են քաղաքացիական հիվանդանոց, Աստղիկ բժշկական կենտրոն, կարող եմ մասնավորապես ասել, ես այդ հիմնավորմանը չեմ հավատում։ Եվ նաև ուզում եմ հույս ունենալ, որ քրեական ենթամշակույթի մասին օրենքը ընդունելուց հետո քրեակատաղական հիմնարկներում զոննայողի ինստիտուտը չի կատարելագործվում ավելի ուժեղ, չի ծաղկում, եւ արդարադատության նախարարը հստակ տիրապետում է, թե ինչ է կատարվում այս ոլորտում։ Ես նաև հույս ունեմ, որ արդարադատության նախարարը կտա այնպիսի հիմնավոր պարզաբանումներ, որ ես կհասկանամ հետևյալը. քրեակատաղական հիմնարկներում կա պայքար կոռուպցիայի դեմ, կա պայքար հովանավորչության դեմ եւ կա պայքար զոննայողի ինստիտուտի դեմ, քրեական ենթամշակույթի դեմ պայքարի շրջանակներում։ Շնորհակալություն, կսպասեմ այդ պարզաբանումներին։